Աշխատանքային խորհրդակցության առաջին թեման վերաբերվում էր արտահերտ նիստի օրակարգին։ Քաղաքապետը նշում է, որ բյուջեի կազման գործընթացը դժվար ու պատասխանատու աշխատանք է, որը հաջողությամբ ավարտվել է, անցնելով քննարկումների փուլ։ Խորհրդակցության հաջորդ թեման ամանորի կապակցությամբ վետերաններին և արցախյան ազատամարտում զոհվածների ընտանիքներին ամանորի նախաշեմին սոցիալական աջակցություն տրամադրելու մասին էր։ Քաղաքապետը հանձնարարեց նաև մինչև նոր տարի ավարտել նաև ընթացիկ սոցիալական օգնությունների բաշխումը։ Ամանորի նախապատրաստական աշխատանքները սկսված են, տոնական ձևավորման աշխատանքները որոշ հատվածներում արդեն ավարտված են, իսկ մշակույթի կենտրոնից արդեն իսկ ներկայացվել է ամանորին ընդառաջ միջոցառումների ցանկը։ Բացի մեր նախապատրաստական և նախապատրաստական կազմակերպություններում կայանալու միջոցառումներից, համակարգային միջոցառումները սկսելու են ամսի 21-ից մինչև 33-ը, Եվ իբանդերություն նախորդ տարիների որոշել ենք ևս երկու միջոցառումներ կորանդանացած այն օրերի։ Միջոցառումներ սպասվում են նաև թանգարաններում, տիկնիկային ներկայացումներ սպասվում են ակներ, սանահին գյուղական թաղամասերում և քաղաքի այլ թաղամասերում։ Խորհրդակցության ընթացքում խոսվեց նաև նախորդ չափած քաղաքաշինության նախարարի Ալավերդի քաղաքատարած այցի մասին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են կարևոր հարցեր, ասում է քաղաքապետը։ Խորհրդակցության ընթացքում քաղաքապետը տեղեկություններ ստացավ նաև հարկերի հավաքագրումների և աուդիտի ստուգումների վերաբերյալ։ Մինչև տարեվերջ հաշված օրեր են մնացել, իսկ տարվա հավաքագրումների պլանը 100%-ով կատարելու համար հարկահավաքները պետք է ամենօրյա աշխատանք կատարեն, ասում է քաղաքապետը։ Ինչպես միշտ, հարկերի հավաքագրման ցածր ցուցանիշները հողի հարկի հավաքագրման մասով է։ Դեկտեմբերի 8-ին կայացավ Ալավերդի համայնքի ավականու արտահերտ նիստ, որտեղ համայնքի ավականին հաստատեց 2015 թվականի Ալավերդի համայնքի բյուջեն։ Նիստի ներկային ավականու 14 անդամներ, որոնք էլ միաձայն կողմ քվեարկեցին 2015 թվականի բյուջեի նախագծին։ Թեև բյուջեն ամբողջական ֆինանսական մեկ փաստաթուղթ է, սակայն քննարկման էր ներկայացվել 3 կետով։ Նման տարանջատման նպատակը ավելի առարկայական ու մանրամասն քննարկում անցկացնելն էր։ Արտահերտ ավականու նիստին ավականու անդամներից բացի ներկային նաև քաղաքապետան ենթակայությամբ գործող ՀԱԿ-ների տնօրենները։ 2015 թվականի Ալավերդի համայնքի բյուջեն կազմում է 471.380.000 դրամ, որից 231 միլիոն դրամը պետական դոտացիան է, 41 միլիոն դրամը պետական փոխհատուցումը, 95 միլիոն դրամ սեփական եկամուտներն են կազմում, 94 միլիոն էլ բնապահպանական սուբվենցիաները։ Պետական բյուջեից 3.384.000 դրամ հատկացվել է երաշտական դիպլոմներում ազգային նվագարանների անվճար բաժնում սովորողների, 4.401.000 դրամ էլ քաղաքացիական կացության ակտերի գրանցման Թումանյանի բաժնի համար։ Օրակարգի առաջին հարցը Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմի 2015 թվականի կառուցվածքը, համայնքի ղեկավարի վարձատրության չափը, աշխատակազմի աշխատակիցների թվականակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը հաստատելու մասին էր։ 2015 թվականի բյուջեով Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմում այլևս չի գործելու քաղաքաշինության առանձին բաժին։ Գիտենք, որ համայնքային ծառայության մասին օրենքով ստորաբաժանումը, որպեսի կոչվի բաժին, առնվազն 5 աշխատողից պետք է բաղկացած լինի։ Իսկ քաղաքապետարանում մտադիր չեն նոր աշխատողներ ընդգրկել միայն նրա համար, որ գործի առանձին բաժին։ Նույնքերպ նախորդ տարի էլ դադարեց գործել հարկերի հավաքագրման առանձին բաժինը։ Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմում 2015 թվականին կաշխատի 40 մարդ։ Փոփոխություններ են նախատեսվում նաև աշխատավարձերում։ Այսուհետ համայնքի ղեկավարի աշխատավարձը կկազմի 290.000 դրամ, տեղակալինը 230.000, իսկ խորհրդականի աշխատավարձը 210.000 դրամ։ Ավելացել են նաև աշխատակազմի գլխավոր, առաջատար և այլ մասնագետների աշխատավարձերը, բարձրացումը չի վերաբերվում միայն տեղ սպասարկող անձնակազմին։ Ալավերդու քաղաքապետարանում և համայնքային ենթակայությամբ գործող հիմնարկներում 2015 թվականից ներկայիս 311-ի փոխարեն աշխատելու է 309 աշխատակից, որոնցից 167-ի աշխատավարձերը 2015-ին բարձրանալու են։ Ալավերդու քաղաքապետարանի ամբողջ համակարգում աշխատավարձերի բարձրացման ուղղվում է 17.5 միլիոն դրամ։ Ավականու անդամ Վարուժան Սիմոնյանին հետաքրքրում էր, արդյոք նվազագույն աշխատավարձի հուլիսի 1-ից 5000 դրամով ավելացումն արտացոլված է 2015 թվականի բյուջեում։ Դիմա առանց կառավարության համապատասխան որոշման չեն կարող 15 թվականի հունիսի 1-ից բյուջեի մարտացոլենք նվազագույն աշխատավարձի բարձրացումը, առավել ևս, որ դրա ֆինանսական ակտիվները դեռ հաստատված չեն։
Քաղաքապետը բացատրում է, որ հատկապես արտադպրոցական հաստատություններում նվազագույնից ավելի վարձատրվում են միայն տնօրենները, իսկ դասատուները վարձատրվում են այնքան, որքան սպասարկող անձնակազմը, ինչը անընդունելի է։ Ցանկալի կլիներ ամբողջ համակարգի աշխատակիցների աշխատավարձերի բարձրացում, ասում է քաղաքապետը, սակայն դրա համար լուրջ ֆինանսական միջոցներ են պետք։ Այդ պատճառով էլ ավելացումը կատարվում է տարեց տարի։ Ըստ ոլորտների, նախորդ տարի ավելացումը վերաբերվեց նախադպրոցական հաստատություններին ու գրադարանավարներին։ Ավականու անդամ Վարուժան Սիմոնյանը խոսեց նաև քաղաքապետարանի աշխատակազմի պահակների վարձատրության մասին։ Պահակների աշխատավարձը մինիմում աշխատավարձն է նշանակում, ճիշտ։ Այսինքն 3 պահակ յուրաքանչյուր կանոնում են 24 ժամ, 6 սուտ։ Դա պետք է ստանան հավելավճար աշխատանքային ռեսուրսների համաձայն։ Դա ինչ որ տրվում է գիշերային ժամերի համար։ Ցերեկային պահակ մենք չունենք, դրա անհրաժեշտությունը կա, չկա եւ լրացուցիչ վարձատրության չափել չկա։ Կա տնտեսվար, որը ցերեկային ժամերին այդ պարտականությունները տարածքի հսկողության իրականացնում է։ Քաղաքապետը նշում է, որ 2015-ին հաստիկացուցակների փոփոխություններ հոակների մի մասում նախատեսվել են, մի մասում ոչ։ Շատ խիստ տարբերակից անցել ենք համեմատաբար մեր տարբերակին հաշվի առնելով եւ քննարկումների արդյունքներում հնչած կարծիքները, առաջարկությունները եւ հետագայում քննարկումից մինչեւ ավական ու նիստնգած ժամանակահատվածում հոակների տնօրենների հետ եւս մեկ անգամ աշխատանքային ծառաբեռնվածության ու աշխատանքային կարիքների գնահատման արդյունքում ձևավորված առաջարկները։ Ավականու անդամ Սիմոն Զախարովն առաջարկում է վերանայել մշակույթի կենտրոնի, քաղաքային թատրոնի եւ ժողովրդիկների համույթի աշխատակիցների վարձատրությունը, հնարավորության դեպքում ավելացնել աշխատանքային պայմանագրի ժամկետը։ Հարցը, մենք ուզում ենք ստանունենանք, որ աշխատեն, ներկայացնեն հալալը որպես մշակույթի թատրոն, թե ուղղակի ցույց տալու համար, որ մենք ունենք։ Եթե աշխատելու համար է, սա պետք է մարդ ասես թվում է, եթե հնարավոր է, կլոր տարով աշխատանքի աշխատանք պատվիրենք իրանց ու պահանջենք, ուղղակի մարդիկ կլոր տարի աշխատեն։ Քաղաքապետը նշեց, որ տարվա ընթացքում նշված աշխատողների աշխատանքային պայմանագիրը վերանայվում է պահուստային ֆոնդի միջոցների հաշվին։ Այդպես եղել է նաև ընթացիկ տարում, երբ պահուստային ֆոնդի միջոցներով 2 ամիս ևս ավելացել է պայմանագրի ժամկետը։ Հետևաբար նաև վարձատրություն ընդհանուր առմամբ այդ աշխատողները 9 ամսվա աշխատավարձ են ստացել։ Հիմա մենք այս խնդիրը անդրադառնալու ենք տարվա կեսին։ Հիմա թե 2 ամսով կերկարացնենք, այսպես թե այնպես երկարացնելու է, թե 4 ամսով կերկարացնենք, դա պահուստային ֆոնդի վերաբաշխման խնդիր է։ Նիստի ընթացքում քննարկվեցին նաև բնապահպանական ծրագրերը։ Քաղաքապետը ներկայացրեց 2015 թվականի բնապահպանական միջոցներով իրականացվելիք առողջապահական եւ կապիտալ շինարարական ծրագրերը։ Տեղեկացրեց, որ շարունակվելու է Էնգելսի զբոսայգու հիմնանորոգման երկրորդ փուլը խմելու ջրով կապահովի, ակներ գյուղական թաղամասը եւ մի շարք այլ կարեւոր ծրագրեր են իրագործվելու։ Ավականու անդամ Վրեժ Մելքումյանին հետաքրքրում էր, արդյոք 2015-ին որևէ ճանապարհ շինական ծրագիր չի նախատեսվում իրականացնել թուրքմեն ական ճանապարհին։ Ասենք թվի կառավարության կողմից, որից մի ծրագիր կա թուրքմենական ճանապարհի աշխատանքների վերաբերյալ։ Քաղաքապետն էլ հիշեցրեց, որ այս տարի ավականու որոշմամբ կառավարությանն է ներկայացվել 2015-ի համար պետական բյուջեից համանքին սուբվենցիաներ տրամադրելու հայտը։ Հայտում ներկայացված է եղել ինչպես թուրքմենական, այնպես էլ ակներ թաղամաս տանող ճանապարհի վերանորոգումը, սակայն քննարկման արդյունքում որոշվել է 2015-ին քաղաքում լուծել տանիքների հարցը։ Բառացի էլ հիշեցնեմ, որ մենք նպատակ դրեցինք այդ որոշումը կայացնելու, որ 2015 թիվը դարձնենք տանիքների նորոգման ծրագրերի տարի, հաշվի առնելով, որ վերջի հաշվով երկու հարցն էլ կարևոր է, բայց բնակֆոնդի պահպանումը, մարդկանց կացարանի անվտանգությունը եւ ապահովության ապահովմանը համայնքի ավական որոշմամբ ավելի առաջնահերթ տեղ տրվեց եւ ավելի մեծ տեսակարար կշիռ գումար։ Այնուամենայնիվ այդ որոշակի չափով այդ հատվածն էլ ա մնացել հայտի մեջ, բայց այսօր ես եւ որևէ մեկը չի կարող հայտարարել դեռ 15 թվականի սուբվենցիաները մեր ներկայացրած հայտի համաձայն որքան կտրամադրվեն, որտեղ ներկայացրածով, եթե չեմ սխալվում, մոտ 350 միլիոն դրամ էր մեր մի տարեկան բյուջեի չափ գումար հանած բնապահպանական սուբվենցիաները, որ չափով կտրամադրվեն։ Սուբվենցիաները տրամադրելու փաստը ունենալու դեպքում մենք կրկին անգամ կհավաքվենք, կդնենք մեր մշակած ծրագիրը,
եւ տանիքները եւ մյուսը եւ այդ համամասնությունը կորոշենք։ Ավականու անդամ Հովիկ Ավետիսյանը ներկայացրեց ջրամատակարարման նոր ցանցի կառուցման հետևանքով քաղաքում առաջացած խնդիրները։ Նոր ցանցը կառուցվել է, սակայն դեռևս չի շահագործվել, իսկ հին ցանցի վթարների հետևանքով ավերվում են ասֆալտապատ ճանապարհները, բակերն ու փողոցները։ Քաղաքապետը նշեց, որ քաղաքապետարանից դիմել են հայ ջրմուխ գոյուղի ընկերություն եւ առայժմ նոր ցանցի անցկացման աշխատանքները դադարեցված են, մինչեւ որ ամբողջությամբ չավարտվեն կիսատ թողնված աշխատանքները։ Ավականու անդամ Արմեն Կարապետյանը նշեց, որ ջրի վթարների պատճառով հատկապես տարվա այս շրջանում ճանապարհները սահադաշտի են վերածվում, որոնք էլ վտանգավոր են անցորդների համար։ Իսկ ավականու անդամ Վարդան Էվոյանը ներկայացրեց Միկոյան եղբայրների թանգարանի ինքնաթիռիծածկի վերանորոգման անհրաժեշտության հարցը։ Բուրը քննարկումներից հետո համայնքի ավականին միաձայն հաստատեց 2015 թվականի համայնքի բյուջեն։ Ուզում եմ նշել, որ բյուջետային պրոցեսում քննարկումներով եւ բուն հաստատման գործընթացում մենք այս ամբողջ ընթացքում եւ ինչու՞ չէ նաեւ մեր ամբողջ համատեղ համագործակցության ընթացքում եւս մեկ անգամ ցույց տվինք կոմպրոմիսների գնալու ունակություն, մեկս մյուսին լսելու ունակություն եւ համերաշխ որոշումներ կայացնելու ունակություն, որի համար շնորհակալ եմ բոլորից։ 2 տարի առաջ սկսվեց Ալավերդու համար 1 մանկապարտեզի վերանորոգումը, պետական միջոցներով վերանորոգվեց մանկապարտեզի տանիքը, ապահունական Հիպոկրատ հիմնադրամի միջոցներով վերանորոգվեց մանկապարտեզը։ Վերանորոգման աշխատանքներից հետո մանկապարտեզում բացվեց նոր խումբ, որ նորեր առաջ ապահովել է նաև բնական գազով։ Վերանորոգումից հետո Ալավերդու համար 1 մանկապարտեզի խմբասենյակներից մեկը չեր ջեռուցվում, խնդիրը լուծելու համար համայնքային բյուջեի պահուստային ֆոնդից հատկացվել է 520,000 դրամ։ Որը ես արդեն ավարտվեցին լիովին գազաֆիկացման աշխատանքները, այնպես որ այդ խմբասենյակում, այսինքն նոր բացած խմբասենյակում լիարժեք աշխատանքները պարապմունքները կատարվում են եւ ընթանում են։ Այս մանկապարտեզուն ջեռուցման նպատակով կիրառվում են 3 տեսակի էներգակիրներ։ Ջեռուցման նպատակով օգտագործվում են եւ էլեկտրականություն, եւ առելափայտ, եւ բնական գազ։ Թույլատրվում է խմբասենյակներում գազաֆիկացման տարբերակով, ննջասենյակներում չի թույլատրվում։ Այդ իսկ պատճառով կրսերների խմբում ննջարանները ջեռուցվում են փայտե վառարաններով, իսկ ավարտվում արդեն էլեկտրական տաքացուցիչներով է ջեռուցվում։ Վերանորոգման արդյունքում հիմնանորոգվել են խմբասենյակը, խոհանոց ոչ ճաշարանը, միջանցքները, սակայն խմբասենյակներից մեկում եւ ննջարանում դեռևս վերանորոգման կարիք կա։ Այս տարվա փետրվարից մանկապարտեզում գործում է նաեւ ավակխումբ, այժմ մանկապարտեզ հաճախում է 60 երեխա։ Հունական բժշկական կենտրոնում այս շաբաթ բացվեց մարմնակրթության եւ բժշկական ֆիզկուլտուրայի կաբինետ։ Հանդիսավոր բացմանը ներկային Ալավերդու քաղաքապետ Ավականու անդամներ, դպրոցների նախադպրոցական հաստատությունների տնօրեններ ու շահագրգիռ ալավերցիներ։ Տարիների աշխատանքային փորձ ցույց է տվել, որ բժշկական կենտրոն դիմող հիվանդների մեծ մասը հենաշարժողական ապարատի հետ կապված խնդիրներ ունեն։ Բժշկի հաճախ են դիմում նաև սիրտանոթային համակարգի խնդիրներով, սա հետևանք է նաև նստակյաց կյանքի ու ֆիզիկական պասիվության։ Այդ պատճառով էլ նման կենտրոն բացելու որոշում է կայացվել, նշում է հունական Հիպոկրատ հիմնադրամի տնօրեն բժիշկ Սիմոն Զախարովը։ Քաղաքում առաջինն է ձեւ ասեմ, Ալավերդի քաղաքի մի տարածաշրջանում նմանատիպ հագեցված սրա չկար։ Փորձել ենք մասնագետների հետ կանսուլ խորհրդատվություն անելով այն հիմնական սարքավորումները ձեռք բերել, որոնք որ անհրաժեշտ են տվյալ կաբինետի գործունեությունը, եւ արդյունքում տեսնում եք այն, ինչ որ տեսնում եք։ Իհարկե ընթացքում կաբինետի գործունեության ընթացքում փոփոխություններ կլինի, առաջարկներ կլինեն, որ պետք է առաջարկները լսել, ու անհրաժեշտության դեպքում, ասենք, սարքավորումներ կարելի է ավելացնել։ Բացման արարողությունից հետո հյուրերը շրջեցին տարածքում, ծանոթացան մարզասարքերին, կաբինետի պայմաններին։ Ալավերդու քաղաքապետն իր խոսքում նշեց, որ հունական բժշկական Հիպոկրատ հիմնադրամն Ալավերդում գործունեության ընթացքում հանդես է եկել հետաքրքիր ու բնակչության համար օգտակար բազմաթիվ առաջարկներով։ Քաղաքապետը նշում է, որ քաղաքում նման ծառայության անհրաժեշտության մասին շատ է լսել։ Մարմնակրթության և բժշկական ֆիզկուլտուրայի կաբինետը կունենա հատուկ տղամարդկանց և կանանց համար նախատեսված մարզիչներ։ Մարզիչներից երկուսը Երևանի
ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտի շրջանավարտներն այժմ ֆիզկուլտուրային դասավանդում դպրոցներում։ Դրա հիմնական անվանումը շատ հաճախ մեզ հայտնի է որպես ֆիտնես ակում, բայց այստեղ առանձնացված է լինելու որպես բուժ ֆիզկուլտուրա եւ մարմնակրթություն, այսինքն ուղղվածությունը երկուսն է լինելու։ Խնդիրը լինելու է երկու ուղղվածություն, այսինքն համ առողջարարական խնդիր, համ նաեւ ուժային։ Այստեղ եթե ցանկացողները կունենան հենաշարժողական համակարգի հետ կապված խնդիրներ բժշկիցությունով, կընդունեն արդեն որպես մասնագետի ցուցումով հենաշարժողական վարժությունները վերականգնող վարժություններ, մարմնամարզություն, իսկ այստեղ եթե մարդիկ կլինեն, որ կուզենան, այսպես ասած, ուժեղանան, մարզվեն, կոպվեն, այդտեղ արդեն ունենք նույն սարքավորումները, արդեն այդ ուղղվածության որպես։ Մարզումները սկսելուց առաջ անկախ այն բանից, հաճախորդն ունի առողջական որևէ խնդիր թե ոչ, անցնելու է բժշկական հետազոտություն։ Կաբինետի ծառայությունը վճարովի է, ամսական կտրվածքով կկազմի 10,000 դրամ։ Սակայն ընտանիքով հաճախելու դեպքում գործում են զեղչեր։ Չկարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։